աչքը ճպրոտել է, կոպերը կարմրել են եւ այտուցվել։ Տեսանելի դրսևորումներ, որոնք աչքի որևէ հիվանդության մասին են հուշում։ Ինչ անել, եթե այդ պահին բժշկին այցի գնալ չեք կարող, իսկ ինքներդ չեք տիրապետում խնդիրը թեթևացնող որևէ մեթոդի։ Եթե աչքի շրջանում նկատել է կարմրություն կամ արտադրություն, դա կարող է պայմանավորված լինել շաղկապենու բորբոքումով, որը կարող է լինել բակտերիալ, կարող է լինել ալերգիկ բնույթի, կարող է լինել վիրուսային կամ սնկային։ Ցանկալի է ուղղակի եռացրած, սառեցրած ջրի մեջ թաթախել ստիրիլ բինտը և անկյունները և աչքի շուրջը մաքրել այդ արտադրությունը և դիմել տեղային պոլիկլինիկա։ Ցանկալի չէ օգտագործել թեյի թուրմը կամ շատ են նշում, որ կրծքի կաթ են օգտագործում։ Աչքի կարմրությունը կարող է պայմանավորված լինել աչքի բորբոքումով, դա կարող է լինել շաղկապենու բորբոքում և ջրաթաղանթի բորբոքում, հնարավոր է լինել աչքի հենց ներսի միջավայրերի բորբոքում։ Շատ հաճախ հեռուստացույցով գովազդում են աչքի կաթիլներ, որոնք խորթ է տրվում աչքի կարմրության ժամանակ։ Ցանկալի չէ այդ կաթիլները օգտագործել, քանի որ իրանք անոթասեղ միջհատկությամբ են օժտված և հետագայում կարող են առաջացնել բարդություններ։ Եթե անգամ գիշերը հայտնաբերել եք աչքերի կարմրություն և փակ են պոլիկլինիկաները, պետք չէ զբաղվել ինքնաբուժությամբ, ավելի լավ է դիմանալ մինչև առավոտ և դիմել տեղային պոլիկլինիկա կամ կարող եք դիմել հերթապահ բժշկին մասնագիտացված հիվանդանոցում։